Հայկատո Եբադրիար Կուչյան Սուրբխաչարբոյան Բարձրակույն վարժարանը հիմնված է 1987-ին եւ եղած է շարունակությունը Զմարյան Ջեմարանին։ Սուրբխաչարբոյանը անգլերեն արևելումով Հայկատո Եգե միակ կրթական հաստատությունն է Լիբանանի մեջ։ Անգ գտնվի Լեռնալիբանանի Մատնի շրջանի Զալայի արվարձանի մեջ։ Ունի մանգամսուրեն մինչև երկրորդական բաժնի դասարաններ ընդհանուր գիտության գենսապանական և ընկերադնդեսական բաժանումներով։ Սուրբխաչարբոյան բարձրակույն վարժարանի առաքելությունն է քրիստոնեական ոգիով դրսևորված բարձրորակ ուսում ճամփել աշակերտներուն, որպեսզի անոնք դառնան դիբար հայորդիներ, ընդդիր քրիստոնյաներ և բարգեշտ քաղաքացիներ։ Հայկատո Եգե Սուրբխաչարբոյան բարձրակույն վարժարանը, որ կրետ է իր հիմնադրության անցած 100-րդ տար, հայ աշակերտին ճամփած է ուսում, գրթություն և կպատրաստե սերունդներ, որոնք կարճած լան իրենց քրիստոնեական հավատքին և մեջերնին լա ադհազգային դաստիարակությունը։ Վարժարանի իր աշակերտները հաստատ քայլերով տեսի համալսարան գարաչնորդ է ագաթեմական հարուստ ծրագրովը, որ անոնց կշնորհվի մանգաբարձեն մինչև երկրորդական դասարաններուն իբանչյալ հարգին արվեստից դասարաններու մեջ, ուր անոնք լավագույն զբաղդրաստվին pedagogan քննություններուն։ Վարժարանը դարվե դարի գործե ինգզինք փարելավել նոր մեթոդներ ներառել դրոցեններս ուսուցչագազմի վերաբորագարվորման տասընթացներ հատկացնելով, ինչպես նաև նոր տասարաններ բանալով, գիտեք, երբ վարժարանը սկսավ միջնագարքով, ապա անցավ երկրորդական տասարաններու, այսօրվա թրությամբ արդեն վարժարանը ամբողջական գարույց մը կներգայանա մեր քաղուտեն ներս։ Ադիգա ունի մանգամսուրեն սկսյալ երկու դարեգան հասակի արդեն փոքրերը մուտքը կործեն մեր վարժարանեն ներս, ապա գանցին նախագրթարան միջնագարկ երկրորդական դասարաններու վարակային ալ ներգա դրությամբ ունինք բոլոր մասնակիտությունները, մասնաճյուղերը, այսինքն լա անոնք ընկերադնդեսական բաժինը, ավելցավ այս բաժին նաև քիդական զույգ բաժինները, ընդհանուր քիտություն և գենսապանական բաժինները, և վերջին 3 տարիներուն նաև մեր վարժարանեն ներս հիմնեցինք արվեստագիտական բաժինը, արվեստից բաժինը, այսպեսով այն աշակերտը, որ մուտքը կործե այս վարժարանեն ներս, ինչալ լա իր նախասիրությունը, ինչալ լա իր մտանին կարողությունը անպայման դեղ պիտի գտնե, անպայման ինքզինքը փաստելու անգույն մը պիտի գտնե։ Այսինքն մենք մեր գսենք մեր ծնողներուն, հանցնեցեք ձեր զավակը երկու դարեգան հասակին և դուք կստանցնեք ձեր զավակը 18 դարեգանին ուսյալ, գրթված, դաստիարակված երիտասարդը, ազգային շունչով լեցված երիտասարդը։ Ուսումնական ծրագիրը կնպատակատրի աշակերտությունը պատրաստել հաջողություն ցերցկելու ժամանակագից աշխարհի մեջ, ուր հաջողելու համար ուսումնական քերազանցությունը գենսական կհամարվի։ Սուրբխաչարբոյան վարժարանի ուսուցչական գազմը կփականա արհեստավարժ ուսուցիչ ուսուցչուհիները։ Իր գարքին դնորենությունը հավատալով դասադուներուն մասնագիտական մշտական զարգացումի անհրաժեշտության գկաչալերե ուսուցչագազմը հետևելու վերավորագավորման կամ մասնագիտական խորացման ագաթեմական աշխատաբահերու։ Նախագրտարանի դասարանները ներս գկաչալերեն critical thinking մոտեցումը, ըստ որուն ուսուցչուհին նախքան նյութը ներկայացնելը նախ եւ առաջ աշակերտներուն գտիմ է, որպեսզի նայի այս նյութի շուրջ ինչ տեղեկություններ ունին, այդ տեղեկություններուն վրա հիմնվելով է, որ կներկայացնի նյութը եւ այսպիսով ավելի կամրապնդվի աշակերտներու մտքին մեջ։ Սուրբխաչարբոյան վարժարանի մանգաբարձը մանուկներու առողջ զարգացման հատուկ ծրագիր մը կհետապնդե։ Մանգաբարձի հարգին տակ փոքրիկներուն առիթ կդրվի բացաջորեն զարգանալու մտային, ընկերային, սկացական և ֆիզիկական մարզերը ներս, անոնք կսորվին մասնակցիլ, հաղորդակցիլ ու շաղվիլ ընկերներու հետ։ Անոնց մտային և մարմնային ցիրքերը կզարգանան խաղերու և դասարանային աշխատանքներու միջոցով։ Վարժարանին դնորենությունն ու մանգաբարձի ուսուցչական գազմը
ոչ մեկ բան գխնայեն ժամանակագից միջոցներով եւ դասի արագչական հաջելի մթնոլորտի մեջ անոնց սորվեցնելու լեզուներ, քիլություն եւ թվապանություն։ Մեր ամենաշատ գործածած տեխնիկներեն մեկն է active learning-ը, այսինքն active learning-ով գցեն կորբզդիգը մասնագիտը լա տասին նյութին եւ ան ծեվով է որ ինքը եւ որ աշխատի պամը գնե ավելի սորվածը գդաբավրվի իր ուղեղի մեջը։ Հայերեն ներքին դասնամիածներում, հայ վարժարաններում մեջ հայ աշխատության թիմը, որ անգումը սկսած է արձանագրել, մեր վարժարանին մեջ մեր հայ աշխատերուն թիմը սկսած է աճի։ Հատկանշականը այն է, որ մենք մեր վարժարանեն ներս գտնունինք այն աշխատերները, որ դարուներ շարունակ հաջախած են օդար վարժարաններ, եւ երբ կվերադառնան մեր վարժարանը, անոնք արդեն հայերեն քրել դարձան չեն գտել։ Ոս վարժարանեն ներս անոնք կհետևին հատուկ դասընթացներու, հայերենի դասավահերու ընթացքին, եւ գսորվին քրել, գարտալ եւ նույնիսկ մեր ադենամարզակներուն նաեւ գտնեն իրենց մասնակցությունը։ Այսպեսով մենք կգարձենք, որ եթե այս աշակերտները գարենանք ներել մեր վարժարանեն ներս եւ դանք իրենց այդ մթնոլորտը, շահած կլանք մենք այդ աշակերտները եւ իրենց ապահոված կլանք այդ ազգային պատկանելիության ոգին։ Ստարի 2014-ին մեր շրջապագին մեջ նաև ձերևեցինք այս ծիծեռնակապերտի մարագերդը։ Ծիծեռնակապերտի իր վերքին գոքնե, որ հայ աշակերտը ըսկա հայկական մթնոլորտի մեջ եւ ոն զորացնե նաև իր ազգային պատկանելությունը եւ ազգային ոգին։ Մեր վարժարանը Սուրբ Քաչարբոյան վարժարան, փոքր ծիծեռնակապերտ, փոքր Հայաստան։ Աշակերտության ընկերային եւ ուսումնական գերդումին գծարայեն զանազան արդատասարանային կորձունեությունները, որոնք դեպի ունենան վարժարանեն ներս ամբողջ տարվան ընթացքին եւ որոնց ընթացքին աշակերտները գկաչալերվին մասնակցություն բերելու յուրաքանչյուրը իր ցիրքին գարողության եւ հետաքրքրության համաձայն։ Վարժարանեն ներս հանդիպելություն դառնա վարժարանի ընկերանցի։ Ամեն շաբաթվերջին դեպի ունենա վարժարանեն ներս արդատասարանային տասընթացներ, ինչպես ճանրա, բար, գծակություն, տաբլո։ Այսպես ամեն աշակերտը առաջնական ուժը ստանալու այն դիտելով փոխանցելու իր ցիրքերը, իր մշակույթի մեջ եւ թերապիստի մեջ։ Նաեւ չորրորդ ծերունի դեպրոցեն ներսնի մեն գնողական համակարգը, որ ինքնա իր գարտին անկախ որ իր օժանդակ թերը ունի դեպրոցեն ներս իր ցերկապերո եւ ցերկապերո, նաեւ կմասնակցի մեր մշակութային եւ թերապիստական հայրենի։ Ակնկալությունս եւ մաղթանքս է, որ իրենց զավակները Հարբոյան վարժարանի վստահած ուսնողները իրենց անվերաբար աջակցությունը ցուցաբերեն վարժարանի դնորնության եւ ուսուցչագազմի աշխատակներուն, որոնց միակ նպատակն է իրենց զավակներուն բազմակողմանի եւ առողջ դասերակության, գրթության եւ աջման համար լավագույն միջավայրը by Mander Esterzia. Երկու տարեկան բզդիգը հանցնեցեք մեզի եւ 18 տարեկանին գստանակ հայ քրիստոնյա ուսյալ երդասարթը։ Վարժարանից այս գարկախոսին խոսում վգաները գանցիսանան այն դասնյակ մուցկերը, որոնք անցան Սուրբ Խաչարբոյան վարժարանի մանգաբարտեզեն քիդություն եւ զարգացում ամփարեցին նախագրթարանի միջնագարքի եւ երկրորդականի կամ արվեստից բաժիններու մեջ եւ իրենց արցանակրած հաջողությամբ բարձր համբավաբովեցին քառորդ տարյա վաստակ ունեցող այս հայկական գրթօջախին։